հետևեք հիմայգրվին, դա ամուս պատնարու պոխանցում տուգանայի նրապարակ սետքի վակում է կոն։ Առաջինը ասավ գնդակին, եվ էտո էլ արդեն այն բաժին ասավ դարպասապար չուպիչ է։ Armenia-ի հետ նախորդ մրցաշրջանի գավաթային եզրափակում է Բենիկովանիսյան, փոխանցում տոգանային հրապարակ և Ստեֆան Չուպիչ Հովանիսյանի եզրերից այսպիսի փոխանցումները շատ վտանգավոր են, գնդակի հետագիծը այնպիսին է, որ թեքվում է դեպի դարպասը ու պաշտպանների համար դժվարություններ են առաջացկություն, փայլ առանձնապես չկար, շատ հստակ գրագետ մրցակցի գրողները փակեցին ու իրենց ունեցած պահերը օգտագործեցին, շատ լավ իրացրին իրենց պահերը, որովհետև առանձնապես շատ հնարավորություններ չունենալով Արարատ Արմենիան այսօր քաղեց առավելագույնը ու 3 գոլ խփեց։